մեր հեռուստադիտողները գիտեն, որ ձեր կենտրոնը արդարադատության եւ մարդու իրավունքների հայկական կենտրոնը, ամերիկյան հասարակական կազմակերպություն է, բավականին երկար ժամանակ զբաղվում էր տարբեր հարցերով, մեր հայկական, այսպես համահայկական տարբեր հարցերով, տարբեր համայնքներում եւ այլն, բայց հատկապես Բաքվի մեր գերիների հարցով բավականին ակտիվ տարբեր միջազգային հարթակներում ներկայացվել են, դատական հայցեր լինեն, մի խոսքով կուզեի իմանալ եւ վերջերս դուք մի հոդված եք հրապարակել հենց գերիների թեմայով, կուզեի մեր հեռուստադիտողներին ներկայացրեք ինչ նորություններ կան, ինչ հույսեր կան եւ շարունակենք։ Սիրով, Արթուր ջան, շնորհակալություն գրգին հրավերին համար։ Իմ հոդվածը Դավիթ Իշխանյանի մասին էր։ Դավիթ Իշխանյանը, որ Արցախի խորհրդարանի անդամ, հրամանատար, խորհրդարանի նախագահ եւ վերջապես բոլորիս շատ ծանոթ, շատերու ծանոթ ազնիվ սկզբունքային ղեկավար էր։ Եվ ինձի համար ես 3 տարի առաջ իրեն հետ խոսած էի, այսպես նման զրույց կազմակերպած էինք եւ ինձի համար մեծ խնդիր է, որ Դավիթը եւ բոլոր այս ղեկավարները կշարունակվին մնալ ոչ թե միայն քերի, մենք կկործածենք բադանտ բառը, որով իրենք բադանտ բռնված են Ալիևի կողմեն եւ իրենք այս բադանտային թիվանակիտության վերածած են այս իրենց գոչեցյալ այս թադերը, այս քրեական կորձիկները, որը սկսած են իրենց թեմ մեղադրել։ Ուրեմն անոր մասին կուզեի անդրադառնալ իմ հոդվածովս։ Հիմա ներկա խնդիրը այն է, որ Դավիթը եւ Ռուբեն Վարդանյանը եւ շատ ուրիշներ թադավճիրներ հայտարարված են, բայց այդ թադավճիրները քրավոր չենք տեսած ովևէ լեզվով։ Չենք տեսած թե ինչ են մեղադրանքները, որովհետեւ կարենանք պաշտպանել, իրենք կարենան իրենց պաշտպանել։ Ուրեմն ասիկա մեծ իրավական խախտում է եւ կփաստե որ Ադրբեջանի մեջ թադարանը իսկական թադարան չէ։ Ասոնց մենք անգլերենով կգոչենք kangaroo court, այսինքն ակեված գենտանին որ գծածկե, ուրեմն այս տեսակի թադարանը kangaroo court-ը գծածկե վճիրին, գծածկե իրենց ուզած վերջնական դեղը։ Ուրեմն եւ այդպես է եղավ։ Թադավճիրներ հայտարարվեցան, բաժիջներ հայտարարվեցան, բայց ուր են այս ղեկավարները ու որ բանդերում, ինչ պայմաններում դակ, ինչ առողջական խնդիրներ ունին, հստակ չէ։ Եվ ասիկա անընդունելի եւ անհանդուրժելի պետք է լա ոչ միայն Հայաստանի պետության համար, բայց ամբողջ լրիվ հայության համար։ Իրականության մեջ Ալիևը իրենց այդտեղ բռնած է որպես մրցանակ իր գոչեցյալ այս հաղթանակին մրցանակներ են որ մեր բոլորին կբաժե հավաքական collective ասիկա բադիժե մեր հայ ինքնության ցուցադրապար եւ մենք պետք չէ ասիկա ընդունենք եւ միաժամանակ Հայաստանում խոսում են խաղաղության մասին սա չի հակասում խաղաղությանը ասիկա խաղաղության խոսքը չենք կրնարդալ մինչեւ որ այս ղեկավարները վերադառնան իրենց ընտանիքներուն խաղաղություն չի գա երբ որ այդպիսի մարդկային իրավանց խախտումներ կան երբ որ այսպիսի ուժի քաղաքականություն է որ գծուցադրվի Ադրբեջանի կողմէ դուք ասացիք որ վճիռները չեն հրապարակվել հա դատարանի վճիռները այսինքն հայտարարված են բայց քրավոր չեն հասած իսկ երբ են հրապարակելու կամ տարածելու այսինքն երբ կարող է միջազգային հանրությունը հասկանալ թե ինչի համար են մարդիկ Ճիշտն է եւ այս խնդիրը մենք կբարձրացնենք եւ վերջերս Ռուբեն Վարդանյանի դիգին Վերոնիկան հայտարարած է եւ խնդրած է որ International Committee for the Red Cross-ը ասիկա International Red Cross-ը չէ ասիկա ICRC-ն է որ գործի ճիշտ այս տեսակի բادرազմական թրություններու դակ եւ իր խնդրած է որ իրենք որ այլևս գրասենյակ չունին Ադրբեջանում փակած են համենայն թեւս իրենք կրնան աշխատել տեսփանադուներու միջոցով եւ դիգին Վերոնիկան խնդրած է որ իրենք հասկանան թե ինչ է այս բադանտներուն իրավիճակը Եթե օրինակ վաղը հրապարակեն այդ վճիռները հնարավոր է բողոքարկել կամ չգիտեմ միգուցե միջազգայնացիաներ տանել ինչ իրավակարգեր եք տեսնում ընթացակարգեր եք տեսնում իրավական Երբ որ այդ վճիռները հրապարակվին շատ հստակ պիտի լա որ այդ վճիռները խախտած են բոլոր իրավական սկզբունքները
շատ հստակ պիտի լա եւ պիտի գարենանք ադիգա ցուցադրել չգա ադկե փախել չգա ադիգա մեդիայի որոշ սպին դալ այդ վճիրներուն ուրեմն այդ բահին եւ ներգայիս պետք չգա նույնիսկ սпасելու այդ վճիրներուն ես կգարձեմ որ հանրային թիվանակիդությունը իր դեղը ունի եւ թերևս ավելի զորավոր լա քան թե pedagogan թիվանակիդությունը վստահաբար իրականության մեջ բոլորս պետք է բարձրացնենք այս բադանտներուն անունները բոլոր հարթակներուն նույնիսկ մեր ընտանեկան հավաքույթներու ժամանակ այս եկող ցաղգազարտին եւ զատկվա ժամանակ մենք պետք է հիշենք իրենց անունները եւ պետք է բարձրացնենք այս խնդիրը եւ մենք որպես ժողովուրդ պիտի տնենք ասիա միջազգային օրագարկի վրա որովհետեւ այս բադանտները որ բռնած են Բաքվի մեջ կներկայացնեն այն խնդիրը որ աշխարհով մեկ կտեսնեն այս իրավագարկը rules-based international order-ը, որ Davos-ի մեջ եւ այլ հարթակներում մագի արչեվա խոսած են, rules-based international order-ը այլևս սկսած է թուլանալ եւ ուժի քաղաքականությունը սկսած է իր դեղը առնել։ Եվ այս խնդիրը միջազգային խնդիր է, որ ավելի քաոսի կվերածվի աշխարհը եւ մենք բոլորս կընթարգվենք այսպիսի անընդունելի վիճակի ուր պիտի ավելի վտանգավոր դառնա միջազգային հարաբերությունները ուրեմն եթե ասիգա չիտնենք միջազգային օրագարկի վրա եւ հանդուրժենք շատ վատ պիտի լա աբական Սարիկ կարծիք կա որ Հայաստանի այսինքն համոզմունք է կոնկրետ շատերի մոտ նաեւ իմ մոտ որ Հայաստանի իշխանությունը ոչ միայն չի փորձում այդ հարցում Ադրբեջանից պահանջել կամ տարբեր խողովակներով այդ ուղղությամբ աշխատել, նաև հակառակն է անում, այսինքն նույնիսկ եթե շանսեր կային գեյնին վերադարձնելու կամ բարձրաձայնելու գոնե այդ մասին, իրենք փակում են այդպիսի տպավորություն ունեք դուք որպես իրավաբան եւ միջազգային հարթակներում ակտիվ այդպես գործունեություն ունեցող կազմակերպության ներկայացուցիչ Անպայման ներկա այս իշխանություն գոչեցյալները Հայաստանի իրենց կորձին չի կար որ այս քերիները վերաթարնան այս բադանտները վերաթարնան որովհետև ամեն մեկը փորձարու քաղաքական թեմքեր են մեր ղեկավարներն են սրանք եւ եթե վերաթարնան ամիջապես պիտի դառնան ինտիմության քաղաքական ինտիմություն եւ ասիգա ներկա իշխանության կորձին չի կար իրականության մեջ ես կգարձեմ որ ներկա իշխանությունը փոխանցած է այս խնդիրը այս քաղաքական ներքին քաղաքական խնդիրը Ալիևին որ վերացնե այս քաղաքական թեմքերը մեջտեղեն երբ Բաքվի Փանդերուն մեջնեն խնդիր չեն այլևս չեն գրնար այլևս արդահայտվի եւ չեն գրնար ներկայացնել ինտիմությունը ուրեմն ասիգա էքսպորտերած է ներքին քաղաքական խնդիրները Ալիևին եւ այս ծավալը որ Ալիևը եւ ներկա իշխանությունը կորձագից են իրարու հետ կարելի ասել հանցակից այսինքն այն հույսերը որ ընտրություններից առաջ օրինակ կարող էր Ալիևը հենց Նիկոլ Փաշինյանին օգնելու ակնհայտ է որ իրենք օգնելու են պահելու են իրենց կոպիտ ասած մարդուն Հայաստանի ղեկավարի պաշտոնում եւ թուրքերը եւ ադրբեջանցիները կային հույսեր որ ընտրություններից առաջ զուտ Նիկոլ Փաշինյանին օգնելու համար կարող էին որոշ գերիներ վերադարձվել արդյոք այդպիսի հույսեր կան թե Հույս կա ամեն օր հույս կա որ վերադառնան կարող են վերադարձնել բայց ոչ քաղաքական ղեկավարներին այո կարելի է վերադարձնել բայց պիտի ասեմ որ վերջին անգամ որ տեսանք դեկտեմբերին էր որ վերադարձուսին այն 4-ը դրանից առաջ 2023-ին էր ուրեմն 3 տարի անցած էր մոտավորապես որ այս արձակումներու ժամանակ ես կգարձեմ որ կարելի է որ Ալիևը օգտագործել է այս ընդրություններուն իր ուզած տեխնազոին բայց ես չեմ տեսնել որ անպայման քերիներ կվերադարձնեն մինչև հունիս ուզում եմ ընտրությունների մասին նաև խոսենք քանի որ այդպես բոլորը կապված են մեկը մյուսի հետ բայց մի հարց է ուզում տալ տեսեք Հայաստանի իշխանությունը ոչ միայն գերիների հարցով չի զբաղվում այլ նաև հիմա Իրանում պատերազմ են այդտեղ հայկական համայնք ունենք Կարծես թե տեղեկություն էլ չունեն թե ինչ է այնտեղ կատարվում Լիբանանում այդպիսի տեղեկություն տարածվեց որ
հարված է հասվել հայկական թաղամասին։ Դուք գիտեմ, որ մեր հայկական կազմակերպությունը շատ ավելի տեղեկացված է, քան Զարե Սինանյանի գրասենյակը կամ Հայաստանի կառավարությունը ընդհանրապես թե ինչ է կատարվում Սփյուռքում, հատկապես այն վայրերում, որոնք այսօր կարող են թիրախավորվել։ Անշուշտ, այո, ուրեմն հարվածը եղավ, բայց ոչ թե հայկական թաղամասը Բուրչամուդի մեջ։ Բուրչամուդի անմիջապես կողքին այլ թաղամաս կա Նավա անունով, որ ճիշտ Բուրչամուդի հայկական թաղամասին ճիշտ դուրսն է։ Եվ մեկ շենքի մեջ մեկ հարգապաժինի ինցիդենտ մի տեղի ունեցած է, հերթի եղած է եւ երևի թե իրենց թիրախին հասած են։ Հեզբոլային են թիրախ։ Բայց հայերին վնաս չի եղել։ Հայերին վնաս չի եղած, ինչ որ հասկացա հայկական բոլոր գազագերբությունները, բոլոր գուսակցությունները, բոլոր մարտահրավերական եւ գրթական հաստատությունները միասնապար գործակցին։ Ինչպես գիտեք, Լիբանանի եւ Լիբանանահայության համար ասիկա դժբախտաբար առաջին պատերազմը չէ։ Առաջին թեմքերը չեն որ տեսած են։ Իրենք ամուր ժողովուրդ են, գազագերբված ժողովուրդ են։ Իրենց երիտասարդությունն պետք է ասել, որ հայության բոլոր կողմերը հասած են, թե Հայաստանի, թե Արցախի, թե Սփյուռքի եւ թե Լիբանանի, ուրեմն գազագերբված են եւ այդպիսի տակնավային գացություն չէ Լիբանանի մեջ ներկայիս, բայց մտահոգ է, ինչպես բոլորս մտահոգ ենք Լիբանանով։ Հիմա գանք Հայաստան, տեսեք Հայաստանի հարևանը կողքի դուռը պատերազմ է, կրակների տակ է, մեջ Հայաստանի ղեկավարները ճակերտավոր պերաշկի են ուտում, չգիտեմ, ինչ-որ տեսարաններ են սարքում, PR տեսարաններ, չգիտեմ դրա նպատակը որն է, երևի որ մնան ուշադրության կենտրոնում, եւ միաժամանակ ասում են, որ եթե մենք չընտրվենք, պատերազմ է լինելու։ Դուք օրինակ ձեր հայացքը Սփյուռքից ինչի մասին է խոսում։ Ես պիտի ասեի, որ մեր թաղամասը աշխարհի վրա երկրակոնդի մեր թաղամասը չի նմանիր Զվիցերիո եւ պիտի չի նմանի ովևէ ժամանակ եւ չի եղած ադիկա։ Մենք միշտ եղած ենք այդ վտանգի տակ եւ ադոր համար մեր քաղաքական կեցվածքը եւ մեր ղեկավարները պիտի պատրաստ լան, ոչ թե վախնան այդ դեպքում, պիտի պատրաստ լան կասեցնելու այդ վտանգը։ Եվ ադիգա չի գնարել ասանք խելոք քլուխը ծրած կեցվածքով պիտի լա ամուր պիտի լա ռազմավարական խելացի քայլեր առնելով ոչ թե փերաշկի ուտելով այո եւ թուլացնելով տեսեք աշխարհի ամենահզոր երկրները մտածում են իրենց բանակը ավելի հզորացնելու ասենք Միացյալ Նահանգների ռազմական բյուջեն մոտարապես 920 միլիարդ դոլար էր, հիմա պահանջում են 1.5 տրիլիոն արդեն հասնում։ Իսրայելը, որ տեսեք ինչ զենքեր ունի, իրենք ես երեք լսում էի Նեթանյահուին, ինչ էր ասում, որ պետք է ավելի ուժեղանանք, ավելի հզորանանք, բոլոր երկրները, այսինքն Իրանը, մնացածները մտածում են հզորացնելու մասին, Հայաստանը ասում է մենք խաղաղություն, մենք պետք չի, հանկարծ որ մի հատ էլ բալիստիկ հրթիռ դնենք, կարող է պատերազմ լինի։ Այս տրամաբանությունը ի վերջո ուր է տանում մեր, ուր են ուզում տանեն մեր երկիրը ըստ քեզ։ Այսինքն խեղճի, այդպես շարից փորձանքից հեռու մնանք, ոչ զենք առնենք, ոչ սահմանադրությունը փոխենք, չգիտեմ, մեր պապերի գերեզմաները մոռանանք, թե չէ պատերազմ կլինի։ Այսպես ինչքան կարող ենք գնալ։ Սա հայու արժանապատիվ գեցվածք չէ։ Մենք թարուցի վեր աշխարհին ներկայացված ենք որպես ուժեղ, ամուր ժողովուրդ, պատրաստ գրվելու իր ճիշտ դեպքին եւ նաեւ արդար, որովհետեւ տեսած ենք չարտ, տեսած ենք պատերազմ։ Մեծ բամության ժողովուրդ ենք մենք, հին Ուրեմն մենք չենք կրնար այս տեսակի խաղաղություն, խելոք, վախկոտ գեցվածքով ներկայանալ աշխարհի առջև։ Եվ ի վերջո վախկոտների վրա են հարձակվում, ոչ թե ուժեղների, չէ՞։ Եվ վախկոտների վրա է աշխատում այս ուժի քաղաքականությունը։ Մենք պիտի միջազգային եւ քերբեդություններուն վրա բարդացրենք, որ պիտի վերաթարնանք իրավագարկին, որ rules-based order-ն է։ Պիտի վերաթարնանք անոր։ Մենք կրնանք աշխարհի առջև ներկայանալ եւ ասել ոչ, այս ուժի քաղաքականությունը չի աշխատում։ Ցեզի սխալ ուղղություն պիտի դանի։ Մենք կարելի է այդ տեսակի ռազմավարություն ներկայացնել, որ ժողովրդին ողնաշարը կշտկե։ Եվ ոչ թե այսպես փերաշկիներու դեսարաններով այո շոգը սարքել։ Սփյուռքը ինչ կարող է անել այս առաջիկա ընտրություններում
ինչ դեր կարող է ունենալ։ Սպիրկը հիմա այս նախ ասեմ այս բադանտներու բարակային մենք պիտի ներգայանանք հանրային թիվանակիտությունից պիտի զորանա Պետական թիվանակիտությունը իր դեղը ունի, բայց public diplomacy-ին, այսինքն մեր աշխատանքը պիտի բարձրացնենք այս քերիներու, բադանտներու խնդիրը բոլոր հարթակներուն առջև եւ մենք պիտի ներգայանանք որպես ուժեղ ես կգործեմ որ այդ symbiotic հարաբերությունը որ կա Հայաստանի եւ Սփյուռքի միջև այդ symbiotic հարաբերության մեջ պատասխանատվություն ունի Սփյուռքը բարդատրելու Հայաստանի վրա բարդատրելու հայ ժողովրդին վրա որ չէ մենք տեսած ենք այս օղությունը եւ բեդի օղությունը փոխվի բիդի ամուրը լանք իրավունք չունենք որևէ ուրիշ ցևը լալու բիդի ռազմավարությունը մեջտեղ բերենք որ գուժեղացնե մեր խաղակարտերը որ գուժեղացնե մեր գեցվածքը եւ ադիգա բիդի լա բահանչելով ավելին թե բեդութենեն եւ թե ժողովուրդեն ուր որալ տեսնենք իրենց Հնարավոր է ալիք կազմակերպել Հայաստան, օրինակ հիմա ընտրությունների, օրինակ այդպեսի միգուցե կազմակերպությունները այդպես կարող են կոչ անել բոլորին, որ այս տարի օրինակ արձակուրդները անցկացնեք հունիսին Հայաստանում, ովքեր որ քաղաքացի են իհարկե կարող են գնալ ընտրել, ովքեր քաղաքացի չեն, բայց ընդհանուր կարող են մասնակցել այդ եւ նախընտրական եւ հետընտրական process-ներին, քարոզչական աշխատանքներին, ի վերջո Սփյուռքը չի կարող ձեռքների տալած նստել եւ սպասել թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը խափում եւ վերընտրվում եւ շանտաժի ենթարկում մեր հայրենակիցներին ընտեղ ապրող Անշուշտ հրաշալի խաղապար եւ իրականության մեջ ես ինչ որ հասկացած եմ Հայաստան դաշինքը արդեն քրասենյակ ունի նրանց ովքեր քաղաքացի են որ երբ որ Հայաստան եթե բիդի այցելեն հունիսին եւ ինչու՞ չէ ընտրություններուն մասնակցելու եւ այդ process-ը գրանցվելու այդ աշխատանքը օգտակար լալու համար քրասենյակ ունին եւ կարելի է թիմել եւ մասնակցել այցելու Այո որովհետեւ ես օրինակ վերջերս մեկի հետ խոսում էի որ Հայաստանի քաղաքացի է, բայց ինքը չգիտի իրեն գրանցելու են թե չէ, օրինակ որ գնա Հայաստան, որտեղ է, ինքը ասենք կարող սեփականություն չունի, դեպքում ինչ որ իրավական process-ներ կա, որ կարող են իրեն մերժել, չէ։ Եթե օրինակ դու տուն չունես Հայաստանում, բայց Հայաստանի քաղաքացի ես։ Այո, կան process-ներ եւ կարելի է բոլոր աշխարհով մեգասիգա խնդիր է որ քվեարկողը մերժվի այդ բահին, ուրեմն կարելի է հետաբնթել, բայց պիտի ասեի որքան առաջվնե սկսենք այդ process-ը, այդքան ավելի լավ։ Արդեն բոլորս մեր ամառնային ծրագիրները կպատրաստենք եւ անոնք որոնք պիտի Հայաստան այցելեն լավ հրաշալի առիթ է ասիգա մասնակցելու որպես քաղաքացի։ Այո, կարծում եմ մեր ընտրությունների մասնակցող կուսակցությունները եւ ասացիք, որ արդեն Հայաստան դաշինքը ունի շատ լավ է, որտեղ շատերը չգիտեն ինչպես են այդ ցուցակներում հայտնվելու, ուր պիտի գնան, այդ խորհրդատվությունը շատ կարեւոր է եւ կարելի է այստեղ միգուցե, եթե իհարկե օրենքի խախտում չէ, դա։ Այո։ Հետո ասեն բանը հիբրիդային պատերազմ է բանում, Միացյալ Նահանգներից հայերը Շնորհակալ եմ Սարիկ, եթե ավելացնելու բան մնաց, խնդրեմ, եթե չէ, շնորհակալություն այս հրավերին համար եւ որ արիթ դվիկ որ բարձրացնենք այս խնդիրները, մեր քերիները, այս բադանտները որ գտնվին Բաքվի մեջ, միշտ մեր սրդերում են եւ միշտ մենք պետք է աշխատենք իրենց ազատությունը ցերկ ցկբերելու